Հայաստան ժամանած շվեցարիացի 8 պատգամավորների 3-ը հենց այն օրենսդիրներն են, որոնց հեղինակած օրինագծով Շվեցարիայի խորհրդարանը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Շվեցարիա-Հայաստան բարեկամության խորհրդարանական խմբի հայկական կողմի համանախագահի խոսքով, շվեցարացիները դժվարությամբ են ընկերանում, բայց ընկերանալուց հետո լինում են ազնիվ եւ նվիրված։ Մենք կրկին եկանք Հայաստան խորացնելու եւ ամրապնդելու գործակցությունը մեր հայ գործընկերների հետ, իսկ գնացինք Արցախ, որպեսզի հենց տեղում ծանոթանանք մի երկրի, որի մասին քչերը գիտեն, եւ որպեսզի մեր խոսքն ավելի ծանր շիր դառնա ու տեսանք ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն, անվտանգ երկիր։ Դոմինիկ Դեբյումանին չի վախեցրել հանգամանքը, որ նա հայտնվել է Ադրբեջանի սև ցուցակում, падգամավորը կատակում է Շվեցարիայում էլ սևերի կուսակցության անդամ է, ու Էլի Լոենբերգերը այլ կուսակցության անդամ է, բայց կարծում է, որ իրավիճակը կփոխվի։ Մենք կողմ ենք, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը կարգավորվի խաղաղ բանակցային տարբերակով, որպեսզի տարածաշրջանում խաղաղություն հաստատվի։ Մենք մեզ իրավունք չենք վերապահում միջամտելու որևէ երկրի ներքին կյանքին, ու մեր զսպացությունը պայմանավորված է այն դերով, որ Շվեցարիան մտադիր է ունենալ տարածաշրջանում։ Շվեցարիայի դերի եւ հայ-թուրքական արձանագրությունների մասին ըստ շվեցարիացի падգամավորների իրենց նպատակն օգնելն էր, որ Հայաստանը դուրս գա աշխարհագրական մեկուսացումից եւ լավացնի հարաբերությունները Թուրքիայի հետ։ Ցավում ենք, որ Թուրքիան դարձավ արգելափակման պատճառ, վավերացումը շատ կարեւոր էր, իսկ այսօր շատ ավելի մեծ ուժեր են հարկավոր իրավիճակը փոխելու համար։ Կարևոր է նաեւ, որ միջազգային հանրության ճնշման ներքո Ադրբեջանն իր նավթի եւ գազի շնորհիվ չկարողանա ամենաթողությամբ պայմաններում շատ ավելի առաջ գնա, ասում են շվեցարիացի падգամավորներն անդրադառնալով մարդասպան Սաֆարովի գործին։ Միջազգային հանրության արձագանքը պետք է լինի հստակ, քանի որ Հունգարիայի դիրքորոշումը մեզ համար անընդունելի է, Ադրբեջանի իշխանություններինը նող կալի, իսկ մենք մեր բողոքի ձայնն արդեն բարձրացնել ենք։ Իդեպ 2013-ին ԵԱԿ նախագահությունը կստանձնի Շվեցարիան, որը միջնորդ լինելու մեծ համբավ ունի եւ իր այդ առաքելությունը համարում են ժողովրդավարական արժեքների տարածում, ասում են շվեցարիացի падգամավորները, հավելելով. Մենք սովորեցնում ենք, բայց նաև սովորում։ Լիլիթ Կասյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։